Մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ես ցանկանում եմ անձամբ իմ և քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ևս ներողություն խնդրել վերջին մի քանի օրերին այս դահլիճում տեղի ունեցած անընդունելի միջադեպերի կապակցությամբ և հույս եմ հայտնում, որ մենք այսուհետ հնարավորինս կկանխենք նման միջադեպերը։ Պարոն Օհանյան, ես ձեզ ասելիք ունեմ, խնդրում եմ սպասեք։ Համեցեք։ Այո, որովհետև իմ խոսքի մի մասը նաև ուղված է ձեզ, և ես կարծում եմ, որ նաև խորհրդարանական մշակույթի և էթիկայի տրամաբանությունը հուշում է, որ մենք կարողանանք միմյանց լսել։ Պարոն Օհանյան, երբ հիշում եք, որ առաջին անգամ, երբ ես խմբակցության անունից ելույթ ունեցա, և արդեն կանխորոշելով ձեր խմբակցության որոշ գործընկերների կողմից որոշակի ագրեսիվ պահվածքը, ես ձեզ դիմեցի և ասացի, պարոն Օհանյան, քաղաքականությունը պատերազմ չէ, և այստեղ մենք, եթե անգամ կրակում ենք իրար վրա, պատկերավոր, ապա այստեղ զենքը խոսքն է, որով որ մենք իրար պիտի փորձենք խոցել բովանդակության տեսանկյունից։ Եվ ցավով պիտի արձանագրեմ, պարոն Օհանյան, որ երեք դուք փաստորեն խրամատավորվեցիք ձեր աթոռում, աթոռին նստած, և շիշ նետեցիք ազգային ժողովի ամբիոնից խոսացող ազգային ժողովի պատգամավորի ուղղությամբ։ Դուք ասում եք, որ դուք այս ամբողջ ընթացքում անվրդով նստած լսել եք, անվրդովը ես եմ լսել, դուք անվրդով չեք եղել, պարոն Օհանյան, ամենայն հարգանքով, մի քանի միջադեպ եղել են։ Գիտեք, պարոն Օհանյան, այս աթոռները, որի վրա մենք նստած ենք, բոլորը ժամանակավոր, բայց նույնականացված են մեր անձանցով։ Դուք ունեք ձեր աթոռը, ես ունեմ իմ աթոռը։ Միակ հատվածը այս դահլիճում, որ անհատականացված չի, այս ամբիոնն է։ Այս ամբիոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի և ժողովրդավարության հավաքական հրապարակն է։ Եվ որևէ մեկը, երբ որ այս ամբիոնից կանգնած խոսում է, նա խոսում է ժողովրդի անունից, և որևէ ոտնձգություն այս ամբիոնին կանգնած պատգամավորի ուղղությամբ, ոտնձգություն է ոչ թե տվյալ պատգամավորի կամ տվյալ խմբակցության, այլ ոտնձգություն է ժողովրդի նկատմամբ։ Երեք դուք, երբ որ շշով խփեցիք, դուք չխփեցիք Հայկ Սարգսյանին, դուք խփեցիք Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Մեր գործընկերներից շատերը անընդհատ խոսում են մարտի 8-ի, մարտի 1-ի մասին 2008 թվականի։ Ոչ, ձեր հատվածը կա և կա նաև մնացյալ հատվածը, որ ձեր խմբակցությանը ևս վերաբերվում է։ Եվ դուք, պարոն Օհանյան, ձեր այս ամբիոնին հարվածելով ևս մեկ անգամ ցույց տվեցիք ձեր քաղաքական ինքնությունը, որը հիմնված է եղել ժողովրդին խփելու տրամաբանության վրա։ Եվ սա է ձեր պահվածքի քաղաքական գնահատականը։ Եվ դուք ոչ միայն խփում եք, պատեհ պահին դուք նաև լքում եք դաշտը։ Ինչպես որ այժմ դուք դա արեցիք։ Եվ երեք Սերյան Օհանյանի պահվածքը ամենապերճախոս պատասխանն էր իրենց իսկ խմբակցության այն պատգամավորների դժգոհությունների, թե ինչու է ուժեղացվել ազգային ժողովի անվտանգությունը, որովհետև այստեղ մարդիկ, մասնավորապես խմբակցության ղեկավարը, խրամատավորվել է և խփում է ժողովրդի այս ժողովրդավարության ամբիոնին։ Եվ եթե, ինչպես պարոն Քոչարյանը դիպուկ շեշտեց, շշի փոխարեն օրինակ ատրճանակ լիներ, մենք ինչի էինք լինելու ականատես։ Ես չեմ կարող չանրադառնալ օգոստոսի 2-ից սկիզբ առած այս դահլիճում մի քննարկման և չփորձել համապարփակ պատասխան տալ ընդդիմադիր խմբակցությունների այն հնչող մեղադրանքներին, որոնք համփոփված են հիմնականում հետևյալ մեղադրանքների մեջ։ Ասում են, դուք դավաճան եք, դուք հողատու եք, դուք կապիտուլյանտ եք։
Հիմա ես հարգելի գործընկերներ Հայաստան Դաշինքի, որոնք էստեղ չեն եւ պատիվ ունեմ Դաշինքի, թույլ տվեք հիմնավորել թե ինչպես եք դուք հողատուկ, դավաճան եւ կապիտուլյանտ։ Նախ հարգելի գործընկերներ, 20 տարի շարունակ ձեր իշխանության ներկայացուցիչներ, ձեր ղեկավարները գնացել են միջնորդներին, միջազգային հանրությանը, Ադրբեջանին խոստացել են, որ տալու են հողերը, եկել են Հայաստանում, ասել են ոչ մի թիս հող։ Եվ սրանով ձեր ղեկավարները 20 տարի Հայաստանը ներքաշել են մի մեծ աշխարհակաղակական ավանտյուրայի մեջ։ Եվ սեփական քաղաքականությունը թե ներսում եւ թե դրսում կառուցել են ստի վրա։ Եվ ես փորձում եի հասկանալ, լավ, որն է եղել մոտիվը սրա։ Ինչու են Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը 20 տարի շարունակ խաբել ոչ միայն սեփական ժողովրդին, այլ նաեւ միջազգային հանրությանը։ Եվ ես հասկացա շատ պարզ բացատրությունը սեփական իշխանության պահպանման համար։ Ինչու? Որովհետեւ եթե նրանք գնային եւ միջազգային հանրությանը միջնորդներին ու Ադրբեջանին ասեին, մենք հողերը չենք տալու, ապա Ադրբեջանը կսկսեր պատերազմ եւ դրա հետեւանքով դուք կկորցնեիք իշխանությունը։ Եթե դուք գայիք Հայաստան եւ ժողովրդին ասեիք, սիրելի ժողովուրդ, մենք հողերը տալու ենք, ժողովուրդը ոտքի կկանգներ եւ դուք նորից կկորցնեիք իշխանությունը։ Հետեւաբար ձեր իշխանությունը Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը Հայաստանը ներքաշել են աշխարհակաղակական մի մեծ ավանտյուրայի մեջ սեփական իշխանությունը երկարաձգելու համար եւ արդյունքում զրկվել են ինչպես արտաքին, այնպես էլ ներքին լեգիտիմությունից։ Դավաճանություն է արդյոք սա, այո, դավաճանություն է, որովհետև այս 20-ամյա դավաճանությունը պիտի մի օր պայթեր, այս աշխարհակաղակական ավանտյուրան պիտի պայթեր եւ այն պայթեց 2020 թվականին։ Հաջորդը՝ հողատու։ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո, երբ որ Սերժ Սարգսյանը իր արտաքին այցերից մեկից վերադառնում էր, պարոն Վանեցյանն ասում է, որ իրեն ցույց չտան, բայց ձեր հետ կարծում եմ Սերժ Սարգսյանը ուղղակիորեն կապ ունի ձեր խմբակցության հետ։ Երբ բայց ի պատիվ ձեզ, պարոն Վանեցյան, դուք գոնե կարողացաք մնալ եւ լսել ինձ։ Երբ Սերժ Սարգսյանը վերադառնում էր Հայաստան, ինքնաթիռի մեջ մի հարցազրույց տվեց, եւ այդ հարցազրույցում նա ուղղակիորեն ասաց հետեւյալը. Նա ասաց, այդ 800 հեկտար տարածքը, որը մենք կորցրել ենք ապրիլյան պատերազմի արդյունքում, ռազմավարական եւ մարտավարական տեսանկյունից ոչ մի նշանակություն չունի։ Այսինքն Սերժ Սարգսյանն ասաց, հարգելի գործընկերներ, որ նաև ձեր կողմից մատնանշվող հայրենիքի 800 հեկտար տարածքը մարտավարական եւ ռազմավարական տեսանկյունից ոչ մի նշանակություն չունի։ Փաստորեն Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ հայրենիքի ինչ որ մի տարածք նշանակություն չունի, որը նշանակում է, որ հիպոթետիկ հայրենիքը նշանակություն չունի։ Եվ այդ ժամանակ իդեպ Գեղամ Մանուկյանը, որ հիմա այստեղ չէր, ծիրատոչոր հայացքով այդ ինքնաթիռում որպես լրագրող նայում էր Սերժ Սարգսյանի ճակատին, եւ ես մտածում եմ, նա գուցե այդ պահին դաշնակցական երգ կերքեր ի պատասխան նրա, որ հայրենիքը մարտավարական եւ ռազմավարական նշանակություն չունի, բայց Գեղամ Մանուկյանը պարզապես ակնոցը ուղղեց եւ շարունակեց ուրախալի լսել Սերժ Սարգսյանին։ Ինչ է արել Սերժ Սարգսյանն իր այս հայտարարությամբ։ Նա փաստացի արձանագրել է, որ հայրենիքը ռազմավարական եւ մարտավարական նշանակություն չունեն։ Հետևաբար հողատու է արդյոք Սերժ Սարգսյանը։ Այո, հողատու է Սերժ Սարգսյանը։ Ավելին, Սերժ Սարգսյանը նաեւ դրանով ուղերձ է հղել Ադրբեջանին, որ դուք փաստորեն կարող եք հետագայում եւս ուժի կիրառմամբ գրավել տարածքներ եւ դա կարող է դիտարկվել մարտավարական կամ ռազմավարական իմաստով ոչ կարեւոր։ Հաջորդը՝ կապիտուլյանտի մասին։ Դուք ասում եք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիոն ակտ է։ Դուք այդ համաձայնագրին օշտում եք վատ փաստաթղթի ամենագերադրական աստիճանով, որը նշանակում է, որ դուք ոչ մի կոմպրոմիս չեք կարող ունենալ այդ փաստաթղթի հետ։ Սա ուղղակիորեն նշանակում է, որ դուք պիտի պատեհ պահի հրաժարվեք այդ փաստաթղթից։ Հետ կանչեք Հայաստանի ստորագրությունը, դուրս գաք այդ փաստաթղթից, բայց մենք ձեզ հարցնում ենք, եւ նաեւ քարոզարշավի ժամանակ, արդյոք դուք պատրաստվում եք հրաժարվել նոյեմբերի 9-ի փաստաթղթից, եւ դուք ասում եք, որ ոչ, չեք պատրաստվում հրաժարվել այդ ձեր իսկ բնորոշմամբ կապիտուլյացիոն ակտից։
Սա նշանակում է, որ դուք շարունակելու եք ձեր իսկ բնորոշմամբ այդ կապիտուլյացիան, դուք տեր եք կանգնելու այդ ձեր իսկ բնորոշած կապիտուլյացիային, ինչը նշանակում է, որ դուք կապիտուլյանտ եք։ Բայց ավելին, դուք երեսպաշտ կապիտուլյանտ եք, որովհետև դուք ցանկանում եք այդ կապիտուլյացիոն ակտը ձեր կարծիքով օգտագործել իշխանությունը բռնազավթելու համար, հետո շարունակել սիրուն սպասարկել այդ փաստաթուղթը։ Միով բանիվ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Հայաստան Դաշինքն ու Պատիվ ունեմ Դաշինքը եւ այն ձեզ սպասարկող քաղաքական ուժի ամբողջ համախումբը դավաճան է, կապիտուլյանտ է եւ հողատու է։ Սա է ձեր այդ մեղադրանքների հիմնավոր պատասխանը ուղված ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես հույս ունեմ, որ հաջորդ անգամ, երբ որ դուք նման մեղադրանքներ կհնչեցնեք, կմտածեք նաեւ սրանց մասին։ Ես հիմա ներողություն եմ խնդրում, կավարտեմ։ Կառավարության ծրագրի մասով երկու վճռորոշ բաղադրիչներ կան, որոնց մասին խոսեց նաև վարչապետը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, եւ մենք ժողովրդի առջեւ ստանձնել ենք երկու այսպես վճռական պատասխանատվություն. Առաջինը՝ իրավունքի եւ օրենքի դիկտատուրա Հայաստանի ներսում, երկրորդը՝ Հայաստանի շուրջ խաղաղ զարգացման դարաշրջան բացելը։ Եվ մենք, այո, շարունակելու ենք մեր այս հանձնառությունը, եւ մենք պատվով կատարելու ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից մեզ տրված մանդատը։ Ես դրա համար ամփոփելով ցանկանում եմ նախ դիմել ընդդիմությանը կար, չարգելի ընդդիմություն այստեղ ներկա եւ այստեղից բացակա։ Դուք այս պահին հասկանալի պատճառներով գտնվում եք ձեր ինքնության փնտրտուքի մեջ։ Եթե այստեղ լինեք կոնստրուկտիվ, ձեզ կքննադատեն ձեր ընկերները դրսում, ովքեր չեն հայտնվել ձեր ցուցակներում։ Եթե այստեղ դուք դուրս գաք կոնստրուկտիվ քննադատությունից, դուք ավելի եք դժելու եւ դուք հիմա կանգնած եք երկու քարի արանքում։ Բայց երբ որ կավարտեք ձեր ինքնության փնտրտուքը, եկեք կխոսենք։ Ձեզնից ոմանց հետ կարելի է խոսալ, ոմանց հետ չարժե խոսել անգամ, բայց մենք պատրաստ ենք խոսելու։ Հարգելի սիրելի քաղաքացիական պայմանագրի գործընկերներ, այսօր մենք ավարտում ենք Ազգային ժողովի 8-րդ գումարման Անդրանիկ նիստը։ Սա բացառիկ երկար եւ բավական ծանր եւ սադրիչ ինչ որ իմաստով միջադեպերով նիստ էր։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, ձեր շրջահայացության, ձեր քաղաքական բարձր պատասխանատվության եւ ձեր կազմակերպվածության համար, եւ ես վստահ եմ, որ մենք պատվով կատարելու ենք ժողովրդի կողմից մեզ տրված մանդատը։ Պարոն վարչապետ, հարգելի կառավարություն, ցանկանում եմ ձեզ ասել եւ վստահեցնել, որ դուք ունեք Ազգային ժողովում ամուր քաղաքական հենարան, ձեր մեջքը պինդ է, ժողովրդի տրված մանդատը պինդ է, եւ մենք սպասում ենք, որ դուք օր առաջ սկսեք այն բոլոր ռեֆորմները եւ կառավարության ծրագրով նախատեսված քայլերը, որոնք որ բերելու են մեր քաղաքական ծրագրի կատարմանը եւ ժողովրդի առջեւ ստանձնած մանդատի իրագործմանը։ Եվ Հայաստանի Հանրապետության սիրելի ժողովուրդ, ես ձեզ վստահեցնում եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից, որ ձեր տրված մեզ մանդատը մենք պահելու ենք պատվով եւ պատասխանատվությամբ։ Մենք ոչ մի պարագայում չենք զիջելու ձեր իշխանությունը, չենք զիջել եւ չենք զիջի ձեր իշխանությունը որևէ մեկին, որ բոլոր այն փորձերը, որոնք որ ձգտում են դելեգիտիմացնել Ազգային ժողովը եւ ձեր իշխանությունը, իջիք են դառնալու, եւ մենք պատվով կատարելու ենք ձեր առջև ստանձնած մեր պատասխանատվությունը։ Հետևաբար քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը միանշանակ կերպով կողմ է քվեարկելու կառավարության ծրագրին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկեր։